այսօր ժամանակ եք գտել մասնակցելու այս միջոցառմանը։ Մենք որոշեցինք, որ մի այսպիսի կարճ բրիֆինգ անենք, խոսելու պետական պարտքի մասին եւ վերջի շրջանում Հայաստանի Հանրապետության կողմից թողարկված եվրոբոնդերի մասին, որովհետեւ դրա մասին նաեւ հարցադրումներ կային տարբեր լրատվամիջոցների կողմից, պարզաբանումներ տրամադրելու եւ իհարկե պատասխանելու ձեր հարցին։ Այսօր հիմնականում կխոսենք պարտքի մասին եւ դրանից հետո առիթ կունենանք նաեւ այլ հարցերի մասին քննարկելու։ Ոնց ենք առաջ գնում։ Պարոն նախարար, ձեր ներածական խոսքը եւ այնուհետեւ հարց ու պատասխան, բայց քանի որ ժամանակի առումով սահմանափակ ենք, մեկ հարց, մեկ պատասխանով ենք առաջնորդվելու։ Շատ լավ, եթե մենք մի փոքր ժամանակի սահմանափակում ունենք, շնորհակալ եմ։ Շատ լավ, երևի հիմնական ցուցանիշները ես կներկայացնեմ, հետո հարց ու պատասխանի ձևաչափով ավելի ձեզ հետաքրքրող հարցերին պատասխանեմ։ Նախ թույլ տվեք ասել, որ պետական պարտքը մարտի 31-ի դրությամբ կազմում է 5 տրիլիոն 318 միլիարդ դրամ, ինչը նախորդ տարվա նույն նախորդ տարվա դեկտեմբերի 31-ի դրությամբ ավելացել է 4.4%-ով եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների դոլարով արտահայտված նույն ժամանակահատվածում աճել է 5.8%-ով։ 2024 թվականի արդյունքներով պետական պարտքը ՀՆԱ հարաբերակցությամբ նվազել է 0.1 տոկոսային կետով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների դոլարով արտահայտված պարտքը կազմում է 13 միլիարդ 581 միլիոն դրամ։ Այս ամբողջ պարտքի ներգրավումը եւ ծավալները պլանավորված են Հայաստանի Հանրապետության բյուջեով եւ միջնաժամկետ պարտքի ռազմավարությամբ, որտեղ բացահայտվում է թե պարտքի ներգրավման ծավալը եւ թե դրանց աղբյուրները։ Այստեղ հատկանշական է նաեւ արձանագրել, որ վերջի տարիներին ըստ ներգրավման արժույթի եւ ըստ ռեզիդենտության ներքին պարտքի ծավալը մասնաբաժինը ընդհանուրի մեջ աճել է եւ մենք հիմա հասել ենք 50% 50% մակարդակին, ինչը բավականին դրական ցուցանիշ է եւ նույնիսկ վերջի շրջանում մեր տիպի երկրների գործընկերների հետ շփվելուց, երբ որ խոսում ենք պարտքի մասին եւ մեր ներքին շուկայի մեծության մասին, ապա գործընկերները խնդրում էին, որպեսզի մենք մեր փորձով կիսվենք եւ ցույց տանք, թե ինչպես ենք մենք կարողացել ներքին պարտքը այդքանով ավելացնել, որովհետեւ մեր նման երկրներում այդ ծավալը կազմում է, ներքին պարտքը կազմում է 20-30%, մեր մոտ էլ էր նույն մակարդակը, վերջի շրջանում իհարկե վերջի տարիներին մենք կարողացել ենք այս մասնաբաժինը մեծացնել, որը իհարկե մեզ որոշակիորեն մեղմացնում է արտարժութային ռիսկերից։ Եվ երևի հիմա երևի կարճ անդրադառնամ Եվրոբոնդի թողարկմանը, որը տեղի է ունեցել մարտի սկզբին, այդ ժամանակ չէինք կարող մանրամասն խոսել, որովհետև որոշակի միջազգային գործընկերների հետ նաև պայմանավորվածությունների արդյունքում լռության ժամկետ գոյություն ուներ, եւ հիմա կարող եմ ասել, որ մենք հաջողությամբ թողարկել ենք Եվրոբոնդը 750 միլիոն դոլար ծավալով, տոկոսադրույքը 7.1%, Եթե մի երկու բառ ասեմ, որտեվ այս մասով նաև մեկնաբանություններ են եղել լրատվամիջոցներում, սովորաբար եվրոբոնդերը գնանշվում են ամերիկյան գանձապետական պարտատոմսերի տոկոսադրույքների համեմատ, դրանք համարվում են ուղենշային, ուրեմն ուղենշային պարտատոմսեր, եւ ուրախ ենք, որ սպրեդը, որը մենք ունեցել ենք, որը 3, մի վայրկյան, 2.86%-ային կետ է կազմել, դա մեր վերջի թողարկման համեմատ, որը կազմել է գրեթե նույն մակարդակի է եղել, որը 21 թվականին ենք թողարկել, 2.84։ Այստեղ հատկանշական է, որ շուկայի որոշակի փոփոխությունների արդյունքում մեր նման երկրների սպրեդը զգալիորեն աճել է, այսինքն մեր նման երկրները բավականին ավելի բարձր տոկոսադրույքներով են թողարկում, եւ երբ որ մենք նայում ենք շուկային, ապա մենք օրինակ Ուզբեկստանի, Ռումինիայի, Թուրքիայի, Հորդանանի, Վրաստանի այդ համեմատություններով բավականին ցածր սպրեդ ունենք, ունեցել ենք բավականին մեծ պահանջարկ, որը գրեթե 3 անգամ ավելի մեծ է եղել, քան այն ծավալը, որը մենք թողարկել ենք, որը նույնպես հատկանշական է։ Իհարկե նոմինալ առումով տոկոսադրույքը բավականին բարձր է, որովհետև շուկայում տոկոսադրույքները վերջի տարիներին էականորեն բարձրացել են, բայց սա նաև ցույց է տալիս Հայաստանի Հանրապետության միջազգային հեղինակությունը և հետաքրքրությունը միջազգային ներդրումային ընկերությունների կողմից։ Ներդրողների աշխարհագրությունը եղել է հիմնականում Մեծ Բրիտանիայից և Ամերիկայի Միացյալ Նահանգներից, և Եվրոպան 14%, Մեծ Բրիտանիան 45%, ԱՄՆ-ն 34% և Միջին Արևելք և Հյուսիսային Աֆրիկան 5%։ Այսքանը երևի, եթե արդեն կոնկրետ հարցեր կան, ես սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Հարգելի գործընկերներ, սկսենք հարց ու պատասխանը։ Մեկ հարց, մեկ պատասխան ֆորմատով ենք առաջնորդվելու։ Խնդրում եմ անուն, ազգանուն և լրատվական։ Սկսենք այդ կողմից։ Չէ, հեսա փոխանցեմ։ Արկա լրատվական Իննա Մանասյան։ Պլանավորվում է 2025 թվականին նոր եվրոպարտատոմսերի թողարկում և եթե այո, ինչ ծավալով և միջոցները ինչի վրա են ուղղվելու։ Շնորհակալություն։ Տեսեք, նախ 2025 թվականին և 26 թվականին չենք պլանավորում նոր պարտատոմսեր թողարկել։ Այս պահի դրությամբ պլանները այդպիսին են։ Ուղղակի ևս մեկ անգամ ուզում եմ նշեմ, որ 25 թվականի պետական բյուջեով պլանավորված է և նշված է, որ մենք պլանավորում ենք թողարկել պարտատոմս, ուստի մեր պլանները նախօրոք միջնաժամկետ պարտքի ռազմավարությամբ և բյուջետային փաստաթղթով բացահայտվում են և քննարկվում են այդ փուլում և իհարկե հասկանալի է, որ մարդիկ այդ փաստաթղթերը ուշադրությամբ չեն կարդում և երբ որ թողարկում է տեղի ունենում, դա ոնց որ բոլորիս համար անակնկալ է լինում կամ նորություն է լինում, բայց ես կուզենայի, որ մենք այդ քննարկումները ընդհանրապես պարտքի նրա ֆինանսավորման ռազմավարության կամ ընդհանրապես դեֆիցիտի, որովհետև պարտքը գոյանում է այն պատճառով, որ մենք պլանավորում ենք դեֆիցիտային բյուջե։ Այդ դեֆիցիտի մակարդակի դրա ծախսման ուղղությունների վերաբերյալ քննարկումները ունենայինք հենց բյուջեի պլանավորման փուլերում, որպեսզի հետագայում անակնկալներ չլինեին։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հաջորդ հարցի համար։ Բարև ձեզ, Փայլակ Ֆարադյան, իրականում եմ լրատվական կայք։ Պարոն նախարար, Ես երկու հարց ունեմ, բայց քանի որ ասվել է, որ մեկ հարց, պարտքի վերաբերյալ չեմ հնչեցնի, ձեր հայտարարագիրը առաջացրել է, ուսումնասիրությունն առաջացրել է մի խումբ փաստաբանների մտահոգությունները, մասնավորապես վերջերս էլ Արա Զորաբյանն էր գրառում արել, ըստ որի ձեր նկատմամբ հնարավոր է քրեական վարույթ հարուցվի, մասնավորապես անտոկոս 0%-ով վարկ ստանալու, Քեռո անունով շինություն գրանցելու եւ այլն։ Նախ այս մասով դուք ունեք մտահոգություններ, կա արդյոք կոռուպցիոն գործարքների մեջ եք, թե ոչ, եւ հրավիրվել եք որևիցե կերպ իրավապահ այս կամ այն կառույց։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ ես մտահոգություններ չունեմ, որովհետև փաստաբանները այն մտահոգությունները, որը իրենք հայտնել են, եւ այն փաստերը, որոնք իրենք հայտարարել են, այդ փաստերը վերցրել են իմ հայտարարագրից, այսինքն դա այն է, ինչ որ ես հայտարարել եմ։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի